Ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Երևանի բնակիչ 26-ամյա մի երիտասարդ պետական եկամուտների կոմիտեի հյուսիսային մաքսատան տարածքում կայանված ավտոմեքենաներից մեկի զգողություն է արել։ Հետագա միջոցառումների արդյունքում հուլիսի 14-ին Երևանցին հենց մաքսատան տարածքում հայտնաբերվել, ձերբակալվել և ներկայացվել է Կումայրիի բաժին։ Նա խոստովանել է, որ հուլիսի 13-ի կեսօրին պահպանվող տարածքում կայանված սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերությանը պատկանող մեքենա գողացել է օդազդման և օդակարգավորման համակարգը։ Ընկերության մենեջերից ընդունվել է հաղորդում, գողոնը, որի չափը կազմում է 100 000 դրամ, ամբողջությամբ հայտնաբերվել և վերցվել է։ Դեպքի կապակցությամբ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։